Վիրահայոց թեմում Հայոց ցեղասպանության 111-րդ տարելիցին նվիրված ոգեկոչման արարողությունն ամեն տարվա պես ապրիլի 23-ին մեկնարկեց Իսանի թաղամասից։ Երիտասարդ ջահակիրները շարժվեցին դեպի Թբիլիսիի Սուրբ Էջմիածին հայկական եկեղեցի, որի բակում կանգնեցված է Հայոց ցեղասպանության անմեղ զոհերին նվիրված խաչքար։ Հաջորդ օրը՝ ապրիլի 24-ին, Վիրահայոց թեմի Սուրբ Գևորգ առաջնորդանիստ եկեղեցում թեմակալ առաջնորդ Կիրակոս եպիսկոպոս Դավթյանի նախագահությամբ կատարվեց Հայոց ցեղասպանության սուրբ նահատակների բարեխոսական կարգ։ Արարողությանը ներկա էին Վրաստանում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Աշոտ Սմբատյանը, դեսպանության աշխատակազմը, տարբեր շրջաններից ժամանած հյուրեր։ Թեմակալ առաջնորդն անդրադարձավ 20-րդ դարասկզբին Օսմանյան կայսրության կողմից կազմակերպված և իրականացված հրեշավոր ցեղասպանությանը զոհ դարձած, այժմ արդեն սրբադասված նահատակների հիշատակին, նաև փրկված ու աշխարհով մեկ սփռված զավակներին, որոնք ապավինելով խաչված և հարուցյալ Փրկչին, մայր հայրենիքում և աշխարհի տարբեր անկյուններում շարունակում են ոգեկոչել նախնիների հիշատակը հանուն արդարության, հայոց արդար դատի հաղթանակի հավատով։